Մոտ 10 րոպե անց տեսանյութը վաղ առավոտից փոթորկեց համացանցը։ Կադրերում երիտասարդ կինը դաժանաբար ծեծում է իր անչափահաս աղջկան։ Որոշ ժամանակ անց բռնարարին միանում են նաև ընտանիքի մյուս անչափահասները։ Առավել սահմռկեցուցիչ է տեսանյութի երկրորդ մասը։ Բռնությունից զատ սկսում են երեխային նվաստացնել։ Բռնարարը Գավառի 34-ամյա բնակչուհի Աննա Արևշատյանն է, 5 երեխաների մայր։ Կադրերն էլ ըստ ոստիկանության արվել են հենց Գավառում։ Մինչև նախաքննությունը կպարզի դեպքի հանգամանքները, տասնյակ վարկածներ են շրջանառվում։ Այս փուլում առավել մտահոգիչ է, ով և ինչու է տարածել տեսանյութը և որ կարևորն է, ինչու գոնե չեն փակել անչափահասի դեմքը։ Ընտանիքում արդեն բռնություն էր, հաջորդ բռնության այս երեխան ենթարկվեց ողջ համացանցով և ողջ համացանցով տարածվեց երեխայի դեմքը և նրա նվաստացումը։ Մեր հասարակությունը պիտի հասկանա, որ սա ճիշտ մոտեցում չի երեխաների հիմնախնդիրներին և երեխաների խնդիրները լուսաբանելուն։ Անչափահասի մայրը դատալեքսի 2017-ին դատապարտվել է 3 ամսվա ազատազրկման սուտ մատնության համար։ Այս ընտանիքում սա առաջին բռնության դեպքը չէ։ Ոչ պաշտոնական աղբյուրներով Աննայի ամուսինը Թաթուլ Մադաթյանը դատապարտված է անչափահաս երկու աղջիկներին սեռական բռնության ենթարկելու համար։ Նույն աղբյուրի համաձայն նա բանտում մի քանի ամիս անցկացնելուց հետո դուրս է եկել, քանի որ երեխայի մայրը բողոքը հետ է վերցրել։ Այս գործը դատալեքսում փակ է։ Գեղարքունիքի մարզպետարանից վստահեցնում են, զբաղվել են այս ընտանիքի խնդիրներով, նրանք Գավառում վարձակալությամբ են ապրել, տրամադրվել է դրամական և սոցիալ-հոգեբանական աջակցություն, եղել են տնային այցեր, բայց այս տարվա մայիսից ընտանիքը Գավառում չի ապրում։ Ըստ լուրերի, ընտանիքը պարբերաբար քաղաքից քաղաք է տեղափոխվել, երեխաներից մեկն էլ որոշ ժամանակ ապրել է հայ օգնության ֆոնդում, սակայն հունվարին տեղափոխվել է մոր մոտ։ Օրենքները պետք է վերանայվեն։ Այս դեպքը բացահայտվեց, բայց ըստ մասնագետի տասնյակ նմանատիպ լատենտ դեպքեր կան, որոնց մասին հանրությունը չգիտի։ Բոլոր այն կառույցները, որոնք պատասխանատու են երեխաների համար, և այդ կառույցները հիմնականում առաջերտին համայնքում են, որտեղ բռնությունը առաջերտին համայնքը պիտի նկատի։ Օրինակ դպրոցը, երեխան գնում է դպրոց, ունի դա, գիտեք, նույնիսկ մենք ունենք մշակված գործի կազմել, ինչպես նկատել երեխայի բռնությունը, տրամադրության անկում, կապտուկներ երեխայի վրա, այսին դա պետք է ուղղակի գուցե վերապատրաստել, գուցե տեղյակ չեն այդ գործիքները։ Հանրությունն էլ պետք է իր մոտեցումը փոխի։ Ըստ մասնագետի, սա ահազանգ է, որ հաճախ անտարբերությունն է ծնում նման չարիք։ Հիշեցնում է, երկու շաբաթ առաջ էլ անչափահասի ինքնասպանության մասին լուր տարածվեց ու չի բացառվում, որ սա ևս բռնության հետևանք էր։ Ստացվում է, մեր իրականությունում երեխաներն այնքան էլ պաշտպանված չեն։ Պետք է սկսվի նրանից, որ նախ նկատվի երևույթը, բարձրաձայնվի երևույթը, շատ անգամ դրան խանգարում է ցավը, գիտեք, այսպես մի մշակույթ կա, որ ասում ենք, գործ տվող չեմ, իմ ինչ գործն է, սա իրանց ընտանիքի գործն է, հա, այս ամեն ինչը խանգարում է մեզ, որ մենք ժամանակին կարողանանք արձագանքել և ժամանակին կանխարգելել, հա, կամ թվում է, որ լավ, մի քանի միջամտություն արեցինք, այ հիմի ընտանիքը կփոխվի, այ հիմի ինչ-որ դրական փոփոխություն կպիտի լինի։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կինը ձերբակալվել է։ Քնչական կոմիտեն հայտնում է, ձեռնարկվում են միջոցներ կատարվածի հանգամանքները պարզելու և երեխաների իրավունքների պաշտպանությունն ապահովելու համար։ Հերմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։